Գալիք խորհրդարանական ընտրություններից առաջ որոշ քաղաքական ուժեր ցանկանում են օգտագործել Ռոբերտ Քոչարյանի գործը Նիկոլ Փաշինյանի նկատմամբ ճնշում գործադրելու եւ հարկադրելու նրան գործարքի գնալ ընտրություններից առաջ, որպեսզի այդ ուժերը անցնեն ազգային ժողով։ Անդրադառնալով նախորդ օրերին տեղ գտած Նիկոլ Փաշինյան հույդա հերակաբանավեճին, ասաց քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Այսօր ազատության այդ զրույցում Բադալյանը մանրամասնեց. Շատ քաղաքական ուժեր կամ գրեթե բոլոր ուժերը մեծ հաշվով ընտրական գործընթաց ասելով դեռևս շարունակում են երևի թե պատկերացնել, որտեղ միշտ են դրա մեջ եղել այդ դրամաբանության մեջ, պատկերացնել իշխանության հետ որևէ գործարք կամ պայմանավորվածություն, հենց իշխանությանը տեսնելով խորհրդարանում հայտնվելու երաշխիք։ Իսկ խորհրդարանում հայտնվելու խնդիր ունեն գրեթե բոլոր ուժերը, բացառությամբ 1-2-ի, կոնկրետ օրինակ դաշնակցությունը կարծում եմ ունի անցողիկ շեմի խնդիր։ Շաբաթ օրը աշխատանքային այցով գտնվելով Տավուշի մարզում վարչապետ Նիկոլ Փաշինյանը արձագանքեց իր գլխավորած կառավարությանը մաս կազմող դաշնակցության հուլիսի վերջին արված հայտարարությանը, որ նստեյության քաղաքական էր որակել Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը։ Մենք փորձենք արել ազգային համաձայնության կառավարություն ձևավորել, ով իրեն դուրս է զգում ազգային համաձայնությունից, մենք ոչ մեկին չենք բռնել եւ չենք պահում։ Այսինքն դաշնակցության խորհրդանական պահվածքը որևէ կերպ ձեզ կառավարության ես կարծում եմ ավելին ասելու անհրաժեշտություն չկա ձեր հարցի պատասխանը ես կարող եմ Դաշնակցությունը սակայն չսահմանափակվեց իր հուլիսյան հայտարարությամբ նույն շաբաթ օրը երբ Փաշինյանը Տավուշի մարզում էր հույդա բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարկարյանը ճեպազրույցի ընթացքում ասաց մեջբերում ենք մենք ուզում ենք որ նոր Հայաստանի այս շարժումը հաջողի եւ հաջողելու համար ուզում ենք որ չսխալվեն եւ որովհետեւ չենք ուզում որ սխալվեն տեսակետ ենք հայտնում հակառակը կարծես մտքի տերոր է, ոնց որ մտքի տերոր է տեղի ունենում երկրում, այսինքն մտահոգվելու իրավունք էլ չունենք, տեսակետ ունենալու հնարավորություն չունենք, մեջբերման ավարտը։ Դարձյալ, Փաշինյանին խնդրեցին կարձագանքել։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ունի մտահոգվելու իրավունք։ Քաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանի կարծիքով Փաշինյան դաշնակցությունի հետ եկած հակասությունները իրականում խիստ ժամանակավոր են եւ կարող են տևել մինչեւ խորհրդարանական ընտրություններ։ Ժամանակավորապես ստիպած իրար հետ համագործակցեն, այսինքն երկուստելուն կոնկրետ մեկ գործի վերաբերելու են տարբեր մոտեցումներ, բայց հաշվի առնելով որ նրանք ստիպած են համագործակցել, դրա համար համագործակցում են ունենալով տարբեր մոտեցումներ։ Սա ժամանակավոր երևույթ է, որը վերջնականապես իր հանգուցալուծումը գտի արդեն խորհրդանական ընտրություններից հետո։ Բադալյանը քիչ հավանական համարեց, որ ներկայում դաշնակցությունում նպատակ կա ներքաղաքական հարցերում համագործակցել Ռոբերտ Քոչարյանի հետ։ Դեռևս երկրորդ նախագահան ակտիվ քաղաքական գործունեությունը չի ցավալել, նա հայտարարել է, որ հնարավոր է իր գործունեությունը ակտիվացնել, բայց նա դեռևս ակտիվ քաղաքական գործունեություն չի իրականացրել։ Երբ որ իրականացնի, այդ ժամանակ արդեն պետք է նոր դիտարկել այդ հարցը եւ պետք է դիտարկել այն կտրվածքով, թե երկրորդ նախագահան ինչ ուղերձներով հանդես կգա, ուղերձները համաուճ կլինեն, հայտեն թե համաուճ չեն լինի։ Հակոբ Բադալյանի գնահատմամբ հայաստանյան ներքին քաղաքականությունում ամենահավանական սցենարը Թավշյա հեղափոխության թիմի հաղթանակն է գալիք խորհրդարանական ընտրություններում։ Հակահեղափոխության մասին խոսակցությունները ես կարծում եմ առավելապես քարոշչական տեղեկատվական դիրույթում են, որոնք նաև այդ թիմին են անհրաժեշտ իրենց համակիրների մոբիլիզացիան մշտապես պահելու եւ ապահովելու համար, բայց նաև ինչպես նշեցի, որոշակի ճնշման փորձ է, որ Նիկոլ Փաշինյանին փորձում են ցույց տալ՝ դու եթե մնաս մենակ, եթե մեր աջակցությունը եւ օգնությունը չլինի, հակահեղափոխությունը կուժեղանա, Ռոբերտ Քոչյանը հիմա տես մոբիլիզացիա է լինում եւ այլն, այս փորձերը ակնհայտ են, բայց Տավուշում այս փորձերի հանդեպ այսպես կանխարգելիչ կամ հակազդող պատասխանը տրվեց, որ իշխանությունը չունի ամենևին այդ ծառայությունների անհրաժեշտությունը։